Բաքուն հղումներ անում, հիմա հերթը հասավ Բուդապեշտին եւ երեք նախագահների Արցախի հարցի լուծման բանաձևերին դժգոհ էր, ասաց, որ լուծող էիք, լուծեիք հարցը։ Փաստացի ստացվում է Փաշինյանը լուծել է հարցը եւ այդ հեռվից է, այսպես ասած, նայում թեմային։ Ձեր գնահատմամբ, թեև ես տեսա, որ դուք մի քանի անդրադարձեր արդեն արել եք Facebook-ում, ձեր գնահատմամբ ինչու է հենց այս փուլում, հենց այս պահին Փաշինյանը այս հարցը բարձրացնում եւ ինչու են էլի նախագահները մեղավոր։ Լրատվամիջոցների հարգելի ներկայացուցիչներ, հարգելի հասարակության ներկայացուցիչներ, քույրեր եւ եղբայրներ։ Այո, շատ ճիշտ է, որ ես այսօր իմ սոցիալական ցանցում անդրադարձել եմ այդ հարցին, բայց եւս մեկ անգամ ուզում եմ հիշեցնել, որ բանակցային ժառանգության եւ երրորդ նախագահ եւ Հանրապետական կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանի բանակցային ժառանգության մասին խոսել է 2020 թվականի, կարծեմ հունվար ամսին, Կապանում, այդ ժամանակ վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Գրեթե բառացի մեջբերում եմ Փաշինյանի ասածները։ Փաշինյանն ասում է, որ ըստ Սերժ Սարգսյանի բանակցած փաստաթղթի Արցախում ԵԱՀԿ կամ կամ ՄԱԿ-ի, կրկնում եմ, ԵԱՀԿ կամ ՄԱԿ-ի հովանու ներքո պետք է իրականացվի պարտադիր, կրկնում եմ, պարտադիր իրավական ուժ ունեցող հանրաքվե, որի վերնագիրը, անվանումը որևէ բանով սահմանափակված չի լինելու։ Այսինքն, ինքը Նիկոլ Փաշինյանն է փաստում, որ մենք, հանրապետականներս, նախագահի գլխավորությամբ, իրեն ժառանգել ենք մի փաստաթուղթ, ըստ որի գլխավոր հարցը Արցախի կարգավիճակի հարցն է, սա մեկ։ Նույն Նիկոլ Փաշինյանը գլխավոր հարցը կարգավիճակի հարցն է։ Այսինքն, մինչև Նիկոլ Փաշինյանը գալը, խոսել, որ Արցախը տրված ա եղել Ադրբեջանին, դա անհեթեթություն ա, մառազմ ա, ինչ ուզում եք անունը դրեք, ապուշություն ա, հիմարություն ա, դավաճանություն ա, ինչ կուզեք։ Դա Նիկոլն է ասում։ Ես Նիկոլին հակադարձում եմ Նիկոլի խոսքերով։ Ֆիքսում ենք, որ կարգավիճակի հարց եղել է։ Իսկ եթե կարգավիճակի հարց եղել է, նշանակում է Արցախը Ադրբեջանի կազմում մինչև 18 թվականը չի եղել եւ չի կարող լինել ոչ տեսականորեն, ոչ գործնականորեն։ Ասենք, այս հարցը փակեցինք։ Երկրորդ հարցը։ Նույն Նիկոլ Փաշինյանը հայտարարում է, որ 20 թվականի հունվարին, որ կարգավիճակի հարցը պետք է լուծվի պարտադիր իրավական ուժ ունեցող հանրաքվեով, ուշադիր, պարտադիր իրավական ուժ ունեցող վերջնական ՄԱԿ-ի, այսինքն Միացյալ Ազգերի Կազմակերպության եւ ԵԱՀԿ հովանու ներքո։ Այսինքն, նույն Նիկոլ Փաշինյանն ասում է, որ Արցախի կարգավիճակը պետք է որոշի ոչ թե Իլհամ Ալիևը, ոչ թե Նիկոլ Փաշինյանը, ոչ թե Էդուարդ Շարմազանովը կամ մեր լրագրողները, այլ Արցախի ժողովուրդը։ Եվ Արցախի ժողովուրդը ինչ քվեարկեց, էդ էլ պարտադիր ա լինելու։ Այսինքն Սերժ Սարգսյանը Նիկոլ Փաշինյանին փոխանցել է մի փաստաթուղթ, որտեղ Արցախի ժողովուրդը պետք է որոշեր իր ճակատագիրը եւ որևէ մեկը չէր կարող կասկածի տակ դնել Արցախի ժողովրդի որոշումը։ Էս էլ երկու։ Նիկոլի դեմ էլի։ Եւ երրորդ, Նիկոլ Փաշինյանը ասում է, որ հանրաքվեի դրված հարցերի սահմանափակում չի լինելու, այսինքն, սա ինչ է նշանակում։ Սա այն հիմար թեզը, որ հանրաքվեի դրվելու էր Արցախի կարգավիճակ Ադրբեջանի կազմում, ավտոնոմիա, դա էշություն է։ Նման բան չէ, նույն Նիկոլ Փաշինյանի ասելով, սահմանափակում չլինել նշանակում է, որ Արցախում իրականացվող հանրաքվեն վերնագիրը կարող է լինել եւ Արցախի անկախության, եւ Արցախի ընդհանուր Հայաստանի Հանրապետության միացում, դա Նիկոլն է ասում։ Ավելին, ասում է, մինչեւ հանրաքվեի, վերջնական հանրաքվեի կազմակերպումը Լաչինն ու Քելբաջարի շրջանը մնալու էին հայկական ուժերի վերահսկողության տակ, ավելին, ասում է, որ այնտեղ միջազգային խաղաղապահներ պետք է դրվեն, բայց ավելի կարևոր բան է ասում, որ Արցախը պետք է օժտվեր ժամանակավոր կարգավիճակով, որպեսզի ապահովվեր Արցախի կենսագործունեությունը։ Իսկն Սերժ Սարգսյանի այդ ձայն միջանկյալ կարգավիճակն է։ Ավելին, դրանից հետո Նիկոլն ասում է, երբ Հայաստանի Հանրապետությունը ցանկանա, այսինքն արդեն ինքը, կարող է վերադառնալ այդ բանակցային փաթեթին եւ միջազգային հանրությունը որևէ պրոբլեմ չի ստեղծի։ Սա Նիկոլ Փաշինյանի բառերն է։ Հիմա ես իրան չելենջ եմ անում։ Հիմա դու, Նիկոլ, վերադարձի Արցախի հանրաքվեին, դու ես ասել, չէ, որ վերադառնամ, միջազգային հանրությունը պրոբլեմ չի ստեղծելու։ Վերադարձի պարտադիր իրավական ուժ ունեցող հանրաքվեին, վերադարձի միջանկյալ կարգավիճակի, վերադարձի ՄԱԿ-ի ու ԵԱԿ հովանու ներքո պարտադիր հանրաքվեի, ըստ որի Արցախը փաստացի լինելու է անկախ։ Հիմա թող վերադառնա, ինչ արել Նիկոլը։ Նիկոլը առանց որևէ մեկին հարցնելու այդ փաթեթը դրել է մի կողմ, բոլորս տեսանք, չէ՞, ինչ արեց։ Գնաց ասեց Արցախը Հայաստան է եւ վերջ, մինչեւ այդ ասեց ինչ պետք է դա էլ բանակցում եմ, մինչեւ այդ գովաբանեց, չէ, գովաբանեց նոր պատերազմ, նոր տարածքներ թեզը, մինչեւ այդ ասեց բանակցությունը սկսում են ոչ թե Սերժ Սարգսյանի կետից, այդ Սերժ Սարգսյանի կետը այդ կետն է, որ քիչ առաջ ասեցի, որ հանրաքվեով Արցախը անկախանում է։ Հիմա եկել ումից է բողոքում, ինչ է ասում, Նիկոլ ինքը իր ասածների մեջ խճճվել է։ Ես ասում եմ, Նիկոլ Փաշինյանը հեռախոսից կարդում է այն բանակցային ժառանգությունը, որը իրան թողել ենք մենք։ Թող գնա ինքը անթրաշ Նիկոլը, թրաշված Նիկոլի հետ բանավիճի, իրար տան, ջարդեն, ԿՊՆ թող երկու մասի բաժանվեն, մի մասը թրաշվողների կողմն լինի, մի մասը անթրաշների կողմն լինի, իրանք իր այդ կռվեն։ Նախագահներից ինչ ա ուզում։ Նիկոլն ա, կրկնում եմ, Շարմազանովը չի ասում։ Ասում ա, եկեք բանավիճենք։ Ինչի բանավիճենք։ Ես մի հատ ես ինչ է բանավիճենք։ Ա, Ռուբինյանի մոտսկի ՀԿ-ի տատիկին չենք ուղարկելու բանավիճենք, ինչ է բանավիճենք։ Թող ոտքի տակ դրանք չընկնեն։ Մեր բանավեճը Նիկոլ Փաշինյանի հետ է, բանավեճը սպառված է։ Ես այսօր ասեցի, փաստերը։ Ինտերնետում նայեք, կգտնեք YouTube-ում։ Ես փաստերը բառացի ներկայացրեցի Փաշինյանի ընթերցածը Սերժ Սարգսյանի ժառանգությունը։ Հիմա դուք բոլորդ տառաճանաչ մարդիկ եք։ Ըտե շուրջ ինչը բանավիճեմ։ Եթե այդ մարդն ասում է, Սերժ Սարգսյանից փոխանցել է մի փաթեթ, ըստ որի Արցախի կարգավիճակը պետք է որոշվեր պարտադիր ուժ ունեցող հանրաքվեով, ըստ որի Քելբաջար, Լաչին մնալու էին հայկական վերահսկողության տակ, ըստ որի մինչև վերջնական կարգավիճակը ԵԱԿ-ում ՄԱԿ-ի հովանու ներքո ժամանակավոր կարգավիճակ էր տրվելու Արցախին, որպեսզի կենսագործունեությունը Արցախի իշխանությունների եւ Արցախի ազատ կենսագործունեությունը ապահովվի։ Այսօր ինչ արել Նիկոլը։ Այսինքն, Սերժ Սարգսյանի բանակցային ժառանգությամբ աշխարհը ճանաչում է դե ֆակտո Արցախը, մինչև նույնիսկ վերջնական հանրաքվեն։ Իսկ Նիկոլ Փաշինյանը մեր արցախյան պայքարը սարքել է սեպարատիստների պայքար, սաղից սարքել է օկուպանտ ու որպես օկուպանտ ու սեպարատիստ Արցախի ռազմաքաղաքական ղեկավարությունը այսօր Ալիևի հետ մի մասի նստել են դատում, մի մասի ընդե են դատում։ Ի՞նչն եք բանավիճում։ Գուցե երրորդ նախագահի մեղքը չկա եւ Նիկոլ Փաշինյանը հանիրավի է մեղադրում, հա, բանակցային գործընթաց տապալելու եւ այլն մեջ, մի կողմ թողնենք, իհարկե դրա մասին խոսեցիք։ Այնուամենայնիվ Ես դրա մասին չխոսեցի, ես փաստեր հրապարակեցի, որը ասել է Նիկոլը։ Այնուամենայնիվ Ես ոչ թե իմ կարծիքն ասեցի, ես փաստեր հրապարակեցի։ Հիմա ուշադիր լսում եմ ձեզ։ Հիմա այ այդ նույն միջազգային հանրության աչքի առաջ, այդ նույն բանակցողների աչքի առաջ Արցախը 2023-ին վերջնականապես հայաթափվեց եւ ըստ էության ոչինչ չարեց չէ միջազգային հանրությունը։ Հիմա Նիկոլ Փաշինյանը կարող էր միայնակ անել ըստ ձեզ ինչ-որ մի բան։ Նիկոլ Փաշինյանը ոչ ոք չէր խնդրում միայնակ անել։ Նիկոլ Փաշինյանին առնվազն Էդուարդ Շարմազանով, Արմեն Աշոտյանը, Արտակ Զաքարյանը, Մարգարիտ Եսայանը, բազմաթիվ հանրապետականներ, չէ, հորդորում էին, որ Սերժ Սարգսյանի բանակցային ժառանգությունը դեն չնետի եւ իր սեփական կետից չսկսի բանակցությունները։ 18-20 թվականին նենց հմիկվա այս նոր ընդդիմադիրներ են հայտնվել, որոնք որ լսես, քեզ թվում է մինչև 20 թվականի նոյեմբերի 9-ը մի հրաշքի մեջ են կապրել։ Նոյեմբերի 9-ը ընդամենը եղել է այն հանցագործ քաղաքականության արձանագրումը, որը վարել է Նիկոլ Փաշինյան 18 թվականի մայիսի 8-ից սկսած։ Դեպ ասում են, եթե հրաշք փաստաթուղթեր, ինչի էիք նոյեմբերի 9 անվանում կապիտուլյացիան փաստաթուղթ, երկրորդ Որովհետև ամեն ինչ նա կապիտուլյացիա մեկ է, սա էլ կապիտուլյացիա երկուս է, ոչ մեկ չի ասում նոյեմբերի 9-ը հրաշք ա եղել։ Պարզ բացատրեմ հանրությանը։ Եթե մարդը առողջ ոտքեր ունի, երկու ոտքերը կտրում են, դա այդ մարդու եւ այդ մարդու հարազատների ընտանիքի համար դժբախտություն է, չէ՞։ Բայց երբ որ երկու ոտը եք կտրելուց հետո էլ գլուխն եք կտրում, արդեն մարդը երանի ա տալի, որ լուչ երկու ոտերը կտրածել է, բայց սաղ ըլներ։ Ոնց բացատրեմ։ Այդքան բարդ է։ Շարմազանով, վերադառնալով Նոյեմբերի 9-ին երկու ոտերը կտրեց, Պրագայում ճանաչելով էլ գլուխներս կտրեց։ Արցախի անկախության, բայց չի հասնել իր նպատակին։ Թող ինքը գնա իր հետ բանավիճը։ Ես փաստեր եմ ներկայացնում, էլի, ինքն ա կարդացել, չէ՞։ Եվ ավելին, իրան դեռևս 2-3 տարի առաջ նախագահ Սարգսյանը ձեզ լրագրողների առաջարկել է Նիկոլ Փաշինյանին հորդորել, ճնշել, համոզել, խնդրել, դա դուք իմանաք, ձեր նախկին գործընկերն է, որ հրապարակի 2019 թվականին բանակցային փաստաթուղթը, թող հրապարակի։ Ասում են, ուղարկել, ասում են դեռևս ուսումնասիրում են, դեռևս հավաքում են։ Որտե՞ղ են։ ԱԳՆ-ն, դե ձեզ մեղադրում են, որ Լավ ա չի ասում, Արցախի բունկերներում կորել ա։ Ասում են, փաստաթուղթ գարակում են, իբր ցավուցիկ են եղել, Դե ողբամ են իշխանության, ողբամ են իշխանության վիճակը հարգելիս։ Ու լացեն, իսկ օտարներն էլ խնդան հակառակորդը այն իշխանության վրա, որը իր պետության համար, իր ժողովրդի համար ամենաառանձնային փաստաթղթերից մեկը 7 տարի ա չի գտնում։ Չգիտի կրավատի տակ ա, պոլի տակ ա, բունկերում են կորցրել։ Նախկիններն են տենց տարբեր տեղերում պահել այդ փաստաթղթերը կամ 19 թվականին նախկիններն ուր էին։ Դրա վերաբերյալ ասում են, Մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, Մերի ջան, հերթով, սաղ կպատասխանեմ։ Այսօր հավեսով եկել եմ, մի վայրկյան։ Ես մի հատ ավարտեմ, հետո սաղ հարցերից մեկ հատ դատը դռնփակա, ես ոչ մի տեղ չեմ շտապում։ Ֆիքսենք։ Նախկինների փաստաթուղթը, եթե ցանկացելի վրա Նիկոլ Փաշինյանի հեռախոսում ինչ գործ ունի։ Նախկինների փաստաթուղթը այնքան չոտքի իր տեղում դրած արել, որ Նիկոլ Փաշինյանի հեռախոսում էլ կա, ինքը ընթերցել է։ Նիկոլ Փաշինյանին հորդորում են, ոնց որ Սերժ Սարգսյանի բանակցային ժառանգությունն է տենց կարդում, տենց էլ քո քեզ հասած 19 թվականի Մինսկի խմբի համանախագահների փոխանցած փաթեթը, որի մասին խոսել է 21 թվականի հունվարի 13-ին ռուսաստանցի համանախագահ Պոպովը, թող դա ցույց տա ժողովրդին։ Ես գիտեմ այնտեղ ինչ է, բայց թող ինքը ասի։ Դուք ասեք։ Պոպովն ասել է, էլի։ Պոպովն ասել է, ասել է, որ Արցախին տրվում է միջանկյալ կարգավիճակ, Արցախի հանրաքվեն, հանրաքվեով պետք է դրել պարտադիր իրավական ուժ։ Այդ ընթացքում 5 շրջաններից պետք է դուրս գային հայկական զորքերը, այնտեղ խաղաղապահներ դրվեց։ Ասել է Պոպովը, մտեք 21 թվականի հունվարի 13, ձեր յուրաքանչյուր կայքի search տվեք, կտեսնեք։ Պոպովն էլ ասել է դա, ոչ թե հենց այնպես, ասել է Նիկոլ Փաշինյանի ցնդաբանության ի պատասխան։ Երբ որ Նիկոլ Փաշինյանն ասեց, որ միջազգային հանրությունը եւ Ռուսաստանը առաջարկում էին տարածքներ խաղաղության դիմաց, հենց այնպես տարածքներից դուրս գալ, Պոպովը հունվարի 13-ին փաստերով հրապարակեց, որ նման բան չկա, որ միջազգային հանրությունը իրեն չի առաջարկել հենց այնպես տարածքներ տալ, այլ աշխատել է տարածքներ կարգավիճակի դիմաց բանաձևը։ Եւ ամենակարևորը, հեսա մի հատ կարևոր բան եմ ասում, գնամ։ Եվ հարգելիներ, ձևս մի կարևոր բան, երբ որ ես 2020 թվականի հոկտեմբերի 12-ին եւ 19-ին երկու անգամ արտախորհրդարանական ուժերի ներկայացուցիչների հետ կառավարությունում հանդիպեցի Նիկոլ Փաշինյանի հետ, իսկ դա եղել է պատերազմի ամենաթեժ պահին։ Ուղիղ Նիկոլ Փաշինյանին հարցրել եմ, պարոն վարչապետ, ինչ է դրված սեղանին։ Ինքը ինձ պատասխանել է, պարոն Շարմազանով, սեպտեմբերի 27-ին պարլամենտում ասել եմ, 5+2, ասել եմ, պարոն Փաշինյան, այսօր հոկտեմբերի 12-ն է, հաջորդ օրն ասել եմ, հոկտեմբերի 19-ն է։ Էս մինչև այսօրը կարող է 27-ին մի բան են առաջարկել, հիմա մեկ այլ բան են առաջարկում։ Սաղի մոտ թող ելնեն խոսան, մենակ ես չեմ եղել, բոլորի մոտ ասել է, պարոն Շարմազանով, ոչ, սեղանին դրված է 5+2 տարբերակը։ 5+2 տարբերակով Շուշին, Հադրութը, Ստեփանակերտը, Մարտակերտը, Ասկերանը, Մարտունին, Ճարտարը մտնում էին Ադրբեջանի կազմ, 5+2 տարբերակով 150 հազար արցախահայեր բռնագաղթի էին ենթարկվում, 5+2 տարբերակով մեր եղբայրները գտնվում էին Բաքվի բանտում որպես սեպարատիստի օկուպանտ, ինչ կաս դե բանավիճելու։ Նիկոլ Փաշինյանը հանձնել է Արցախը այնքան հստակ է, ոնց որ իմ անունը Էդուարդ Շարմազանովը։ Էլ ոնց ասեմ։ Պարոն Շարմազանով, Թրամփը չարժանացավ Նոբելյան մրցանակի, կարող է դա ազդել տրամադրությունների վրա եւ օրինակ ազդել նաեւ այն փաստաթղթի վրա։ Կես կատակ, կես լուրջ մի բան ասեմ, էլի, սա եւս մեկ անգամ ապացուցում է, որ Նիկոլ Փաշինյանի նախաձեռնությունները ոչ միայն Հայաստանում են տապալվում բոլորը, խոստումները, ցանկություն, այլ նաեւ միջազգային արենայում։ Թրամփի բախտի վրա էլ քար քսեց սա։ Այսօր ինքը ԱՊՀ, որտեղ հավաքվել են ԱՊՀ երկրների, հա, ղեկավարները, նաև Ռուսաստանը, որը Մինսկի խմբի համանախագահ է եղել, եւ Ալիևը իր ելույթի ժամանակ ակնհայտ շեշտեց, որ Հայաստանը 30 տարի Այն մարդը այդքան վիզ դրեց, ասեց, Ալբանիա, Մալբանիա, բան, էլ ավելի վրե։ Մի հատ Նոբելյան մրցանակ պիտի բան աներ, էդ էլ քար գցեց։ Ինձ ասին, դե որ Նիկոլն առաջադրում, վերջ։ Հերթով, էս աղջիկներին, ջենտլմեն եղի, Հրանտ ջան, ես գիտեմ։ Հարցն ենք տալիս, չգիտեմ։ Ոչ, դե կարա երկուսով սինխրոն տալ։ Միասին, երեք, չորս։ Հավաքվել էին նաև Ռուսաստանը, որը Մինսկի խմբի համանախագահ է և որևէ ձևով չառարկեց Ալիևի ելույթի մեջ հնչեցրած այն մտքի, որ 30 տարի Արցախը օկուպացված է և Սագոյ ջան, իհարկե, տեսեք, Մինսկի խմբի համանախագահները չեն կարող ավելի հայ լինել, քան մենք։ Մինսկի խմբի համանախագահները չեն կարող Հայաստանի ու Արցախի շահը պաշտպանել մեր փոխարեն։ Եթե ես իմ շահը չպաշտպանեմ, դե գեոպոլիտիկայի այդ հարցերի շուրջ մենք բազմաթիվ անգամներ խոսել ենք։ Մենք հիացած չենք նրանց գործունեությունից, բայց հիմնական պրոբլեմը գալիս է այստեղից։ Դրա մասին միշտ ասել եմ, միշտ։ Երբ որ Նիկոլ Փաշինյանը կանգնում է և 18 թվականին վարչապետ է դառնում, բայց ես գիտի դեռ համաժողովրդական տրիբունա, ու Մինսկի խմբի համանախագահների հետ խոսում է այն տոնով, ոնց որ իր ներքին հակառակորդների հետ, ինքը պետք է հասկանար, որ պետք է կներել քաղաքական չափալախ ուտել, էլի։ Երբ որ ինքը դնում է, ասում է Արցախը Հայաստանը և վերջ, դրանցից մեկն էլ կա, չէ՞, Զարա ջան, այն օրն ասում էր, բանա, մենք չենք հրաժարվել 19 թվականի բանից, փաստաթղթից։ Ուզում եք ապացուցեմ, որ հրաժարվել ենք։ Հիմա ապացուցում եմ։ Ապրիլ-հունիս ամսին ա 19 թվականին այդ փաստաթուղթը իր սեղանին դրվել։ Ճիշտ է, սկզբում, տես, մանկական կռուտիտ արա, ես տես կռուտիտ 5 տարեկանում չեմ արել։ Կռուտիտ, ասում ա, թղթի վրա գրած ա Ադրբեջանի նախագահի, Հայաստանի նախագահի, յա դե որ էդ ա գրած, ինչ կապ ունի, ինչ ա գրած, արա, քեզ են հանձնել այդ փաստաթուղթը, դու ես այդ պետության ղեկավարը, իսկ վարչապետի որ գրած չէ, ես կապ չունեմ, էլի։ Փաստեր ես կապ չունեմ։ Տեսեք, երբ որ իրան այդ փաստաթուղթը ապրիլ-հունիսին հանձնել են, Նիկոլ Փաշինյանը ինչ է արել։ Նիկոլ Փաշինյանը դրա պատասխանը տվել է Արցախում 19 թվականի օգոստոսի 4-ին, երբ որ գնացել կանգնել է ու ասել է Արցախը Հայաստանը և վերջ։ Այդ Արցախը Հայաստանը և վերջ, որ քեզ էր ասում, ոչ ինձ էր ասում, ոչ էլ օպերատորներին ու մեր ժողովրդին էր ասում։ Այդ Արցախը Հայաստանը և վերջ, ինքը այդպես պատասխանում էր Մինսկի խմբի համանախագահներին, որ ձեր պլանը վեկալեք, փաստաթուղթը վեկալեք ու գնացեք։ Ինչու՞, որովհետև ինքը ասեց։ Ինքը ասեց, որ Արցախից պետք է ազատվել, որ Հայաստանին անկախություն։ Տես չի ասել։ Պրիզնակ չի եկել։ Ինքը չի ասել, որ կարար իրավիճակը նույնն էլի, բայց առանց զոհերի։ Էլ ինչ ասի այդ մարդը։ Ինչ ասի, որ էլի գալիս եք մի հատ ասում բանավիճ։ Ինչի շուրջ բանավիճ եմ ես նրա հետ։ Երբ որ ես տենում եմ ուղիղ եթերով մեկը մեկի խփում ա, մի հատ էլ գնա բանավիճեմ, թե տենամ ինքը խփել ա, թե չէ։ Բոլորս այդ այնքան հրապարակային ա եղել։ Նիկոլ Փաշինյանի դեմ, Նիկոլ Փաշինյանն ա ինքնախոստովանական ցուցմունքներ տվել։ Եվ պետք չի ոչ ես խոսամ, ոչ դուք խոսաք, ապագա պատմաբանները, ստեղ պատմաբաններ կան, մտի չեն կողմ կանած, քաղաքագետներ կան, հանելու են Նիկոլ Փաշինյանի փաստաթղթերը, իր հայտարարությունները, առանց որևէ մեկնաբանության տրված է։ Ինչ կուզեմ կբանակցեմ, իմ սեփական կետից եմ սկսում, նոր պատերազմ, նոր տարածքներ, Արցախը Հայաստանը և վերջ, իսկ ով է ասում, որ Արցախը գերտերություն չի։ Հիշում եք սեպտեմբերի 25-ի ՄԱԿ-ի նրա ելույթը պատերազմից մի օր, երկու օր առաջ։ Ինչեր էր խոսում։ Նիկոլ Փաշինյանը մի հատ մի բան էլ ասեմ։ Էս էլ են որ ասում ա բան, էլի, իրանց փեշքեշ, էդ էլ եմ ասեմ։ Այն որ ասում էր շուտ տվել են։ Նույնիսկ պատերազմից հետո Փաշինյանն ու իր թիմը խոսել են Արցախի միջազգային ճանաչումից։ Երբ որ նոյեմբերի 25-ին Ֆրանսիայի պարլամենտը բանաձև ընդունեց, ըստ որի կոչ էր անում Ֆրանսիայի կառավարությանը ճանաչել Արցախի անկախությունը, Նիկոլ Փաշինյանը իր սոցիալական կայքում, էջում գրեց, որ այո, ողջունում ենք Ֆրանսիայի այս դիրքորոշումը և մեր նպատակը պետք է լինի Արցախի միջազգային ճանաչումը։ Ավելին, 21 թվականի ապրիլին, 21 թվի ապրիլին Նիկոլը պատերազմ արդեն մի 6 ամիս անցել է։ ԵԱԿ Մինսկի համանախագահները հայտարարությամբ են հանդես եկել, որտեղ հղում են արել հիմնարար սկզբունքներին եւ ինքնորոշման իրավունքին։ Նույնիսկ պատերազմից հետո միջազգային հանրությունը խոսել է դրա մասին, ինքնորոշման իրավունքի մասին։ Եթե Արցախը տրված է, նույն այդ նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ 4 տեղ Լեռնային Ղարաբաղը գրվում։ Պարոն Շարմազանով, Նույնիսկ նոյեմբերի 9-ի հայտարարությամբ Լեռնային Ղարաբաղը չէր ճանաչում Արցախի, Ադրբեջանի մաս։ Եվ կինոն սկսվեց հրապարակային, դժբախտությունը սկսեց նաև ավարտական փուլի հասավ այնտեղ, երբ որ Նիկոլը 22 թվականի հոկտեմբերի 6-ին գնաց Պրագայում ճանաչեց Արցախը Ադրբեջանի մաս։ Դրա արդյունքը սկսվեց և Արցախի բլոկադան, և Արցախի հայաթափումը, և այսօրվա Ասում պրոբլեմները։ եք իշխանությունները խոսել են, չէ, պատերազմից հետո, նաև այդ ժամանակ են խոսել։ Ինչ փոխվեց, կարող է օբյեկտիվորեն իրավիճակը այնպիսին է եղել տարածաշրջանում, որ այս պահին ուղղակի հնարավորություն Խնդիրը չունեն։ տարածաշրջանը չէր, պատերազմից հետո դուք պատկերացնում եք Նիկոլը կանգներ, ասեր Արցախն Ադրբեջանը։ Ալեն Սիմոնյանը Նիկոլին դավաճան կհայտարարեր, իրա ԿՊ-ն կհայտարարեր։ Ժամանակ ձգեց։ Այդ որ այդ 44 օրյա հանձնաժողովը որ սարքում են, հեսա ժողովուրդ ջան, հեսա կիմանանք, ես իմացաք, իմացաք, դե վերջ, իրանք ինքը որը սափրվել է, ինքը իր ուղեղում ու ԿՊ-ի ուղեղում Ղարաբաղի հարցը, Արցախի հարցը փակել է, բայց Արցախի հարցը փակված չէ։ Քանի հայ ոգին կա, քանի հայը կա, քանի Արցախ հիշող կա, արցախահայեր կան ու արժանապատիվ հայեր կան, Արցախի էջը փակված չէ։ Արցախի էջը կփակվի այն ժամանակ, երբ որ Նիկոլը մեր ուղեղի են հիշողության մասը կհանի կջնջի։ Բայց երրորդ հանրապետության փակման ու չորրորդ Երրորդ հանրապետությունը, երրորդ հանրապետությունը, ասա մայր Երրորդ հանրապետությունը ստեղծվել է կոնֆլիկտի հիման վրա, իսկ չորրորդ հանրապետությունը խաղաղության։ Գերեզմանում էլ է խաղաղ, դե գնա ապրի։ Բա քեզ բան։ Գերեզմանում էլ է խաղաղ։ Քիչ մեծ ձևի խաղաղություն է։ Արցախում էլ է հիմա խաղաղ, բայց հայ չկա։ Պարոն Շարմազանով, ասում եք, որ Թրամփի ուղին իրականություն չի դառնալու, բայց այսօր Նիկոլ Փաշինյանը ԱՊՀ խորհրդում հայտարարեց, որ մոտ ապագայում ստորագրելու են ու վավերացնեն այն, եւ ում հույսով եք, որ չի իրականություն դառնալու, որովհետեւ այսօր ընդդիմությունը, ընդդիմադիր մի շարք ուժեր արդեն իսկ պատրաստվել են 24 թվականի ընտրություններին, այդ մոտ ապագայում կհասցնեն։ Ընկեր, մեր կուսակցության ղեկավարը հաջողություն ա մաղթել, մենք էլ ենք մաղթում։ Իսկ ինչ վերաբերում է Թրամփի ուղու եւ այլն եւ այլն, ձեզ հայտնի է, այս 7 տարվա մեջ մի պրոյեկտ միջազգային, անվտանգային, որը Նիկոլ Փաշինյանը ասի եւ իրականություն դառնա։ Նոր քիչ առաջ ասի։ Այն Թրամփին պետք է միակ քարը Ամերիկա այդ պետք է լեր, որ Նոբելյան մրցանակ ստանար, այդ էլ չտվին։ Այդ էլ այդ մարդու բախտին քարկցին։ Ինչ ասեմ։ Մաղթում, պարոն Շարմազանով։ Ում համար։ Թրամփի։ Հաջողություն եք մաղթում նորալուկ ընդդիմադիրներին, բայց այս մարդիկ կարծես 2018-ի մեջ են շատերը, հիմա նախկիններին են էլի մերժում։ Հրան ջան, դու ինձ ուզում ես համառորեն մտցնես 18-ի թեմայի մեջ, հիմա չեմ ուզում դրա մասին խոսել։ 1000 անգամ խոսել եմ, իմ բոլոր գնահատականները ուժի մեջ են 18-ի հետ կապված։ Ես մի բան գիտեմ, որ մենք պետք է կարողանանք կասեցնել Հայաստանի գահավիժումը։ Առանձին առանձին տարբեր թևերով հնարավոր է համարում Նիկոլ Փաշինյանի հեռացնել 21-ի կրկնություն։ Առանձին առանձինը ո՞րն է։ Յուրաքանչյուրն ասում է, որ ընտրությունների մասնակցելին առանձին։ Դե բա ինչ անեմ, գնամ խնդրեմ, ինչ ասեմ։ Հետո յուրաքանչյուրն իր տեսլականն ունի։ Քաղաքականությունը ինքը մրցակցությունն է, բազմակարծությունն է։ Ես բան չեմ էլի, որ ասեմ, իրանց նպատակ կա, իրանց կարծիք կա, մենք այդ կարծիքով չենք գնում։ Մենք ինչ մտածում ենք, ասում ենք, մենք օրակարգ ենք բերել վարչապետի անվստահություն հայտնելու գործընթացը, չէ՞։ Ճիշտ է, թե չէ։ Դե հիմա այն ժամանակ 6 պատգամավոր, հիմա արդեն 34 պատգամավոր է։ Մեղք է, մեծ մեղք կլինի փորձեր չանել, որպեսզի Նիկոլ Փաշինյանի իշխանությունը իշխանությունից կամ հեռացնել, բնականաբար օրինական ճանապարհով, կամ թուլացնել։ Սա է խնդիրը։ Այդ ձեր մյուս գործընկերները, պարոն Շարմազանով, միայն Հայաստան դաշինքը նկատի ունեմ, Ռոբերտ Քոչարյանը։ Հլավնի անցա Հայաստան դաշինքին։ Եվ ասում եք, գործընթաց եք սկսել, իրենք էլ ասում են, մենք մեր ստորագրությունները, ձայները Ուզում էի ասել, մենք մեր ձևով։ Ասում են, սպասում ենք մենք հիմա։ Ո՞ւմ են սպասում։ Ո՞ւմ են սպասում։ Ո՞ւմ են սպասում։ Գոդոյին են սպասում։ Այդ երկու ստորագրությունը որ պատիվ գործողություններ։ Պարոն նախագահը դրա մասին խոսել է 2 օր առաջ։ Ասել է, որ նախաձեռնողները, այսինքն Արթուն ենք շարժումը, հայտարարել է իր գործունեության կոպիտ ասած ծրագիրը եւ այս պահին նրանք նախաձեռնում են կամ զբաղված են այսպես կոչված անկախ պատգամավորների հետ բանակցություններ վարելով։ Հիմա այդ փուլի մեջ ենք, հետո կերևա։ Օրինակ, հույս ունեք, որ Իշխան Զաքարյանը պիտի միանա անվստահության գործընթացին։ Ես հույս ունեմ, որ Հայաստանի Հանրապետությունը պիտի լինի ու պիտի ազատվի նիկոլիստներից։ Թե չէ մնացած ով կմիանա, ով չի միանա, հենց չի որ իմ համար են միանում, որևէ մեկը հանրապետականի համար չի միանում, սա ֆիքս ենք, ժողովուրդ ջան, որևէ մեկը հանրապետականի համար չի միանում։ Չէ, ուղղակի Սա համազգային խնդիր է, սա պետական խնդիր է եւ բոլոր ընդդիմադիր ուժերը իրենց ծրագրերում եւ իրենց հայտարարություններում հայտարարել են, որ իրենց նպատակը Փաշինյանի իշխանությունից հեռացնելն է, ճիշտ է թե ոչ։ Այո, հետեւաբար, երբ որ մեկը ստորագրում է, շատ լաւ են անում, բայց թող իմ վրա չգրեն, ոչ էլ հանրապետականի վրա։ Հանրապետականի լավություն չեն անում, իրանց պարտականությունն են անում։ Հա շնորհակալ ենք, ողջունում ենք, դրական ենք վերաբերում, բայց թող նրանց չանեն, դե մենք ստորագրել ենք, թող իրանք գնան անեն։ Մենք ինչքան կարող ենք, անում ենք, դուք էլ արեք։ Շնորհակալություն։ Լսենք քաղաքագետներին այս պահին։ 168 թեմի հարգ